երբ որ մեղավոր է, հավատքով արթանանում է։ Աստվածաշնչի կենտրոնական անձը Քրիստոսն է։ Իրական չափանիշը սա է, ովքեր որ շեղված են Քրիստոսի ավետարանից, նրանք աղանդ են։ Թե մեղավորի, թե արդարի համար ճանապարհը ավետարանն է։ Որպես Տիրոջ հետևողներ խաչ ունենք գրելու, ամեն օրվա խաչ։ Եվ եթե Հիսուսը մեղանչացն էր, Սուրբ Աստված նրան հարություն չէր տա։ Աստված ձեզ օրհնի։ Ուզում եմ խոսել երդման մասին, երդման խոսքի մասին, բայց մինչև որ խոսքին դառնանք, այսինքն խոսքս թեման է երդում։ Իհարկե մենք դասընթաց ունենք երդման մասին, ավելի խորն է ներկացած, քան որ ես պետք է ներկացեմ, որտեղ դա ավելի լայն թեմա, ժամեր է քաշում, անգամ եթե մի քիչ ավելի խորանանք, օրեր է պետք, որ այդ թեմայի մեջ խորանանք։ Սակայն որոշ չափով այս ժողովի ժամանակ ուզեմ դրա շուրջ նայենք։ Ուրեմն շատ բաներ կան, որ հավատացյալները շատ ժամանակ չոր են մոտենում խոսքին, օրինակ, եթե ավետարանից կարդում են մի բան, որ ասում են մի արա, ասինքն անմիջապես կամ ասում են այսպես հարմար չի, թե կուզ օրինակ Պողոսը նման բաներ ունի, մարդիկ անմիջապես նայում են մեղք է կամ մեղք չէ, բայց բացի մեղքից նաև Պողոս առաքել ասում է, ամեն բանից կարելի է, իհարկե մեղքից դուրս։ Այսինքն շատ բան կա, որ կարելի է ինձ, բայց ամեն բան չի, որ օգուտ է տալիս։ Որոշ բաներ կան, որ կարելի է, բայց օգտակար չի, վնաս կբերի։ Դրա համար մենք պետք է զանազանենք, ասենք դետալները, օրինակ, երբ որ ավետարանը կարդում ես, Տիրոջ ավետարանից հիմա ես կարդամ 6-րդ գլխի, 5-րդ գլխից, Մատթեոսի 5-րդ գլխի 33-34-րդ խոսքերը, դարձյալ լսել եք, որ ասվեց առաջիներին, ասինքն առաջիներին, նախնիներին, ումը հետ, որ Աստծո խոսքը սկզբից եղավ Մովսեսի ժամանակով, սուրտ երդում մի անիր, բայց Տիրոջը վճարիր քո երդումը։ Բայց ես ասում եմ ձեզ, բնավ երդու մի անիր, ոչ երկնքով, որտեղ նա աթոռն է Աստծո։ Այսինքն գուցե մարդիկ Աստծով չեն երդվում, չնայած եթե ասում են երկինք, շատ ժամանակ սիմվոլիկ խոսքեր կան, որ ասում են Աստծո արքայության փոխարեն, ասում են երկինքի թակարություն կամ երկինքի արքայություն, այսինքն Աստծո, նկատի ունեն Աստծո թակարություն։ Եվ ասում եմ, ոչ էլ երկրով 35-ից շարունակում եմ, որովհետև պատվանդան նրա ոտքերին, և ոչ էլ Երուսաղեմ եմ, որ քաղաք է մեծ թագավորի, և ոչ էլ քո գլխով երդում արա, որովհետև կարող չես մեկ մաս սպիտակ անել կամ սև, բայց ձեր խոսքը լինի այոն այո, և ոչը ոչ, և սրանից ավելին չարից է։ Այսինքն ինչու է համարվում սուտ, որովհետև երդվեցիր և չկատարեցիր։ Մի իրականություն ասեմ նորից, Տերը այստեղ խոսում էր մարդկանց հետ, ովքեր որ կրթված էին Աստծո օրենքով, նրանք տեղյակ էին Աստծո օրենքներից, Աստծո կանոններից, երդումից, պատվիրաններից, որ Տերը ինչ է ասել, այսինքն հենց սենց առաջին անգամ լսող մարդիկ չէին, որ Աստծո ճշմարտությունը նոր էին լսում, արդեն Տերը չէր բացատրում երդման մասին, բայց մի անգամից մի բանի մասին է խոսում, տեսեք, որպես տեղյակ մարդիկ, դուք լսել եք, օրինակ Հակոբոսի թղթից եմ կարդում, որ գրված եմ 5:12-ից, և Հակոբոս ասում է, և ամեն բանից առաջ եղբայրներ, մի երդվեք, ոչ երկնքով, ոչ երկրով, և ոչ մի ուրիշ երդումով, բայց թող լինի ձեր այոն այո, և ոչ ոչ, որ դատաստանի տակ չընկնեք։ Ինչու է չարից, սա է հարցը, արդյոք մեղք է, նախ մենք եթե մի բանի անուն ուզում ենք դնել մեղք կամ որևէ բան, պետք է ընդհանուր Աստվածաշնչի տեքստի մեջ նայենք, թեմաների մեջ նայենք,
ինչպես է ներկայացած մյուս գրքերում, մենք մի բան գիտենք, որ Աստվածաշնչյան ոչ մի գիրք իրար չի հակառակում։ Սակայն ցավալի սա է, երբ որ օրինակ ասեմ, առաջին անգամ Աստծո խոսքը լսող է լինում, Աստծո օրենքներից, կանոններից, արդարությունից, իրավունքից անտեղակ մարդ մեկ էլ մի անգամից ուրիշ կերպ է մեկնում նրանց, նրանք արդեն չեն պատկասում, դա ինչ է, և անունը դրում են մեղք, ինչ որ չգիտեն, անունը դրում են մեղք, նման է օրինակ սրան, այսօր շատ տեղերում տարածված է, շատ ասեք առաջնորդ կոչվածներ, օրինակ քարոզում են ոսկին մեղք է, եթե ոսկին մեղք լիներ, նախ Աստված է ոսկին ստեղծող, ինչպես է, որ անունը դրում են մեղք, կամ Աստծո ուխտի տապանակը ոսկե պատած էր, ոսկե տաշտեր կան, ոսկե բաժակներ կան, ոսկե անոթներ շատ կան, որոնցով տիրոջը ծառայություն էին անում, տիրոջ ծառաները, արդյոք Տերը պատվիրել էր մեղքով ծառայել նրան, կամ որտեղ է գրված ոսկին մեղքը, այդպեսի տեղ գրված չկա, հաճախակի որ ասում եմ, այդպեսի տեղ չկա, ասում եմ, կա, ես գիտեմ որտեղի հետ են խոսում, Պողոսի թղթերից են բացում եմ Պետրոսի, գրված է Պողոսն ասել, Պետրոսն ասել, ասում եմ, այդպես բան իրանք չեն ասել, կարդանք, ասում եմ, կարդաց է, կարդումին եմ, ասում եմ, տեսար գրված է, ասում եմ, բայց մի հատ ուշացում դարձա, այնտեղ գրված չէր մեղք է, այնտեղ օրինակ կանանց համար ասում է ձեր զարդարանքը չլինի դրսևանց, ոսկիով, արծաթով, թանկարժեք շորերով և այլ, այլ հեզություն, համեստություն և այլ և նման մարդկային որակներ է բարձրացնում, իսկ ոմանք մարդկային որակներին ուշացում չեն դարձնում, ոսկեղենով էին ուզում իրենց գեղեցկացնել, բայց Պողոս ասում է դրանք չեն իրական գեղեցկություն, այլ սա է կնոջ գեղեցկությունը, և երբեք չի ասում մեղք է, և այս քարոզիչները կամ սորեցնողները, որոնք ասում են ոսկին մեղք է, նրանք ուղղակի անպատվում են Աստծուն, եթե ես ոսկուն ասում եմ մեղք, ուրեմն նշանակում է, ես ուզում եմ ասել, որ Աստված շատ մեղքով զբաղվել է, ոսկի է տվել իր ժողովրդին, օրինակ, մեղքը դետալները չեն, մատերիալները չեն, մեղքը արարքներ են, ուզում ես ոսկիով մեղք գործիր, ուզում ես երկաթով մեղք գործիր, կամ կուրճ չինի, ուզում ես ոսկուց չինի, ուզում ես փայտից, ուզում ես ցեխից չինի, ուզում ես օրինակ ասեք արծաթից կամ որևէ ուրիշ մատերիալից, հարցը արդեն այդ մատերիալը չէ, թե ինչով է շինված կուրքը, հարցը սա է, մարդը կրապաշտություն է անում, հա մարդը կա ոսկիով չի զարդարում իրան, այս զիզի բիզի, այս երկաթներով ա զարդարում, փայփլուն ես իմ ինչ կոճակներով, ինչ բաներով, ոսկուց ավելի ճոխ են երևում, ի՞նչ տարբերություն, մեկ էլ նա ուզում է այդպես իրեն գեղեցիկ ցույց տա, է Պողոսը որ տեսներ կասեր, այս կոճակներով, մոճակներով մի քեզ գեղեցկացրու, այլ իսկ իրական քո գեղեցկությունը լինի համեստություն և մնացած բանը ինչ-որ նա նշել է, նշանակում է մենք սրանց հետո պետք է ասենք կոճակը մեղք է, նմանապես երդում է, երբ որ Տեր ասում է մի արեք, ոչ թե մեղք է դրա համար է ասում մի արեք, այլ պարզ ասացնում, որպեսզի չարիքի մեջ չգնեք, Տերն ասում դրանց ավել չարիցն է, այսինքն չարը ինչ է անում, նա գիտի ինչ է իրենից ներկայացնում, երդում է և մի պատասխանատվություն է ուզում գցել ամենքի վրա, որ ուժիցդ վեր է, որպեսզի չկատարես և մեղանչած դուրս գաս, օրինակ երդումը իհարկե ավելի մեծ է, քան խոստումը, թե խոստումն էլ քիչ ուժ չունի, պատկերացրեք, թեկուզ ես չեմ երդվել, խոստանում եմ, պարտավորվում եմ ու չեմ կատարում, սա էլ է մեղք, այսինքն ինչ, չկատարելն է մեղք, ոչ թե խոստանալը, դրա համար որպես խրատ ասում եք ոչ մեկին ոչինչ մի խոստացած, եթե Աստված հաջողի կանեմ ես բանը, բայց եթե ես խոստանում եմ և կատարում եմ, չեմ կարող ասել խոստանալը մեղք է, գուցե շատ շատերին հանդիպենք Աստված ծառաներին, որ ասենք երբեք ոչ մեկին ոչ մի խոստում մի տուր, սրանով չի նշանակում, որ նա ուզում է ասել խոստումը մեղք է, և ուրեմն մենք տեսնում ենք, որ օրինակ ծննդոց 22-ի 16-ում Տերը խոսում է,
Աբրահամի հետ ասելով. Ինձանով երդում եմ անում, ասում է Տերը, որտեղ դու այս բանն արիր, եւ քո մեկ հատիկ որդին չխնայեցիր, 17-ը շարունակում ասում է, օրհներով քեզ օրհնեմ եւ խոստումներ է տալիս. Ուշացում դարձ, ով էր երդվողը? Աստված. Եթե մեղք լիներ երդում, Աստված չէր անի. Դրա համար ասում եմ, եթե մի մինչ է, որ մի բանի անուն ուզում ենք մեղք դնել, պետք է ամբողջ Սուրբ գրքի շրջանակում փնտրենք նման գործողություն կամ արարք, տեսնենք արդյոք, եթե ես մեղք եմ անվանում, չի անարգում որևէ մեկին կամ հենց Աստծուն. Երդվելու մեջ չի մեղքը, երդումը չկատարելու մեջ է մեղքը. Դրա համար Տեր ասում է, մի երդվեք. Հին ուխտի մեջ գրված էր, չէ՞, հատուցիր Տիրոջը քո երդումը. Այսինքն իրավունք չկար, դու Տիրոջ անունով երդվես և չկատարես. Եթե երդվում ես, չես կատարում, դու անպատվում ես այդ անունը. Դու անարգում ես Տիրոջ անունը. Այդ անունով երդվեցիր և չկատարեցիր. Եվ դու պատասխանատու ես այդ անունի սրբությանը. Դու պատասխանատու ես այդ անվան Տիրոջը. Եվ այդ անվան Տերը պատվիրանը գիտեք ինչ է գրված. Զուր տեղը Տիրոջ անունը քո շրթունքներին թող չլինի, մի շոշափիր. Չէ՞, տասնաբանյայի մեջ կա, չէ՞, պատվիրանից մեկ սա է, զուր տեղը Տիրոջ անունը չվերցնես շրթունքների վրա. Բայց եթե մարդը երդվում է սուտ Տիրոջանով և չի կատարում, նշանակում է զուր տեղը Տիրոջ անունը տվեց և Տերն էլ անպատիշ չի թողնեց սուտ երդում անողին, որ իր անունը շոշափեց. Սակայն իբրև թե մարդիկ իմաստուն են դարձել, դե եկեք Տիրոջ անունով չերդվենք, որ պատասխանություն չկրենք, ուրիշ բանով կերդվենք, ես քարով, ես ծառով, լուսնով, արևով, դո հեչ է, դանք էլ հոգի չունեն, որ մեզնից պատասխանություն ուզեն. Բայց այստեղ գալիս է մեկ ուրիշ պատասխանատվություն արդեն. Ուզում եմ կարդալ Եբրայցիների թղթից, որ ամփոփում է Աստվածաշունչի հին կտակարան այդ հասկացողությունը, ուրեմն 6-րդ գլխի 13-ից 23-րդ խոսքերը կարդում եմ. Ասում է, որտև երբ որ Աստված խոստմունքը տվեց Աբրահամային այն պատճառով ուրիշ ավելի մեծը չլինելու համար, ասում է, որ նրանով երդում աներ, ինքն իր անձով երդում արեց և ասեց, այո, օրհնելով կօրհնեմ քեզ և շատացնելով կշատացնեմ քեզ, և այսպես երիկայնամիտ լինելով հասավ խոստմունքին. Իհարկե մարդիկ ավելի մեծովն են երդվում և նրանց բոլոր հակառակության վեճերը բանը ասում է հաստատելու համար երդումն է, որտեղ Աստված առավել ևս կամենալով խոստումքի ժառանգորդներին ցույց տալ իր խորհրդի անփոփոխ լինելը երդումը մեջ բերեց, որ երկու անփոփոխելի բաներով, որոնցով անկարելի է, որ Աստված սուտ խոսի, հաստատուն մխիթարություն ունենանք, մենք որ ապավինեցինք մեր առջև դրված հույսը բռնելու, որ հաստատ և անշարժ խարսխի պես ունենք մեր անձերի համար, որ և մտնում է վարագույրի ներսի կողմն էր, ուր որ մեզ համար առաջնորդը մտավ, Հիսուսը Մելքիսեդեկի կարգի պես հավիտենական քահանա եղած. Օրինակ Ելից 22-ի 10-11-րդ խոսքերը. Ասում է, եթե մեկն իր դրացու էշը կամ եզը կամ ոչխարը կամ որևիցե անասուն պահտա և նա մեռնի կամ վնասվի կամ հափշտակվի, ասում է, եւ տեսնող չլինի, այն ժամանակ երկուսի մեջտեղը Տիրոջ Եհովայի ասում է երդումը լինի և դրացու ստացվածքը, որ դրացու ստացվածքին ձեր չի դիպցրել, և ասում է, նա Տերը ընդունե երդում է և նա չհատուցան է. Բայց եթե իհարկե գողացել է, ինք իրանք չունի սուտ երդում, անի ասի, այ Աստծով երդվում եմ, ես խաբար չեմ քո անասունից. Պատկերացնում եք ինչ է կատարվում, եթե մեկը իր հարևանի էշը, եզը, ոչխարը կամ որևէ ապրանքը գողացել է, մարդը կասկածում է,
հարևանն է գողացել։ Հարևանը սկզբից թեև գրված է նաև սուտ մի խոսա, բայց դրանից ավելի ծանր պատասխանատվություն կա, երդման խոսքը։ Նա կարողանում է ինչ-որտեղ ստել, թեև էլի Աստու առջև մեղք է պատիժ կրի, բայց հարևանը գալիս է, ասում է, դե երդվի Տերով, որ դու խաբար չես։ Նա երդվում է, որ խաբար չեմ։ Ասում է, եթե երդվեց Աստծով, էլ հարևանը գործ չունի, էլ այդ մարդու յախից չբռնի, ասենց ասած։ Որտեղ նենց անունով է երդվել, որ այդ անունով իրանք չկա սուտ խոսել։ Իսկ եթե հանկարծ սուտ խոսի, չարիքը թափելու է սուտ երդվողի տան վրա։ Մենք տեսնում ենք, որ ինքը Տերն էր կարգ դրել։ Տեսնում եք, ծննդոցում նաև շատ տեղեր կա, որ Տերը ինքը երդվեց, եթե մեղքի հարց լիներ, Տերը չէր երդվի։ Նաև ոչ թե միայն ինքը երդվեց, իր ժողովրդին էլ ուսմունք էր տվել երդման մասին, որ ինչ կարգերում, ինչ դեպքերում, ինչ պատճառներով մարդը կարող է երդվել և ինչ պատճառներով, ինչ դեպքերում իրանք չկա երդվելու։ Սակայն էլ հիշեցնում եմ, որտեղ տիրոջ անունը Սուրբ էր և պատասխանատվություն էին կրում տիրոջ անունով երդվողները, մարդիկ սկսեցին շրջանցել, սպասի, արդեն տիրոջ անունը չտան, որ պատիժ չկրենք, ուրիշ բաներով երդվենք, երկնքով, տաճարով, և Տեր ինչ էր ասում, հարցեցին կամ այդ տվյալ ժամանակի քահանաներին, կեղծավորն էր, դուք ասում եք, այ եթե սեղանով ես երդվում, ոչինչ, բայց եթե զոհով ես երդվում, այ պատասխանատու ես, սարքել էի զոհ Աստծո անունի չափ Սուրբ։ Բայց Տեր ասում էր, կույր առաջնորդներ, որ է ավելի մեծ, եթե թեկուզ այդպես վերցնենք, սեղանը, թե զոհը, որ զոհին սրբացնում է, այդ սեղանի պատճառով է, որ զոհը սրբանում է, ուրիշ տեղանը չի սրբանա այդ զոհը, ընդունելի չի։ Կամ ասում է, որ տաճարով է երդվեք, ոչինչ, իսկ եթե տաճարի ոսկիով է երդվեք, պարտական ես, այսինքն դու պետք է կատարես, վերջ, ինչ ասել ես, ասում է, կույր առաջնորդներ, որն է մեծ, տաճարը, թե ոսկին, թեև Տերը չեր ուզում ասել տաճարով երդվեք, վերջում ինքը իր խոսքը իհարկե, ոչ թե վերջում ինքը սկզբից ասեց, որ ոչ մի բանով մի երդվի։ Ոմանք էլ դելա մենք Աստծով չենք երգում, ասում ենք երկինք, երկինքը դե մեծ է էլի, բայց Տերն ասում է երկինքը ամբողջը տիրոջ աթոռն է, մենք եթե երկնքով է երդվում, ասենք այդ աթոռով է երդվում և աթոռի վրա նստողով էլ է երդվում, նորից ասում են երկինն էլ Աստծո ոտքերի պատվանդանն է, իր պատվանդանով երդվողը նրա վրա կանգնածով է երդվում, ասենքն խորամանկություն անել, ֆրցնել չկա Աստու առաջ երդման մեջ, օլոր-մոլոր գնալ չկա, բայց եբրայցիների թղթից որ կարդացի ինչ ասեց, ասեց ընդհանրապես երդումի կարգը սա է, մարդը պետք է ամենամեծովը երդվի, և Աստված, քանի որ իրենից մեծը չկար, ինք իր անձով երդվեց, նրանից բացի ուրիշ Աստված չկա, վերջ, ոչ երկնքը, ոչ երկրի վրա։ Իրոք, եթե Աստծուց մեծը լիներ, Աստված իրանք չուներ ինքն իրանով երդվեր, եթե նրան ղեկավար լիներ, նրան առաջնորդ լիներ, ինք իրանք չուներ ինքն իրանով երդվեր։ Սա ցույց էր տալիս, որ Աստված է ամենամեծը, դրա համար ասում է Աստծուն անունով երդվումը ամեն վեճի վերջ էր տալիս։ Էլ եմ ասում, մարդիկ մտածում էին, որ Աստծո երդում չանեն, որպեսզի պատասխանատության տակ չկանգնեն, ուրիշ անուններ էին մեջ բերում, բայց սա մեջ էլ ասեցի, չէ պատասխանատվություն կար, ինչ պատասխանատվություն կար, ասեցի արդեն Աստծո անունը խոսել են և այդ խոսքը չկատարելու բանից են ուզում փախնել պատասխանատվությունից, բայց ուրիշ մի պատասխանատվության տակ են ընգնում, եթե երդվում ես մի բանով, նշանակ, օրինակ, մարդիկան դուք շատ եք, չէ լսե, ասում այ հորս գերեզման, մորս գերեզման, այս երեխուս արև, չգիտեմ ում արև, ում լուսին, ում աստղ, համենայն դեպս, ինչով են, որ երդվում են, նրանք ուզում են ասել,
որ մենք Աստծուն անարգում ենք, այսինքն ինձ համար Աստված ամենամեծը չէ, երեխես է, երեխուս արևն է, որ իրականություն չի դա, կամ հորս գերեզման, այդ ինչքան մեծ հելա, որ ոչ, տիեզերքում քեզ համար ամենամեծը այդ գերեզմանն է, դրանց մեծ էլ չկա, հա, այսինքն անարգվում է Աստծո անունը, Աստված, մարդիկ կարծում են, թե սենց ասած Աստծուց խույս են տալիս, Աստծո անուն չեն օգտագործում, որպեսզի պատա, բայց ես դարձավ սովորություն, վերջես հետ երթման գաղափար էլ չունեն, ոչ մեկ իրանք չունի Աստծուց բացի որևէ բանով երթվեր, ինչու, որտեղ Աստծուց մեջ ոչ մեկ չկա, որ նրանով երթվեիր, եթե կճարես որևէ մեկը կամ որևէ բան, գնա դրանով երթի, բայց կա արդյոք, չկա, դրա համար Աստված ասում է մի երթվիր, Հեսուն երթվեց, դու ուզում մի փոքր երթման զորությունը ցույց տալ, երթման խոսքի զորությունը, ասենք ինչու Աստծո անունը կա այնտեղ, օրինակ Աստված հրամայել էր Հեսուին, Մովսեսի իհարկե ձեռով, Մովսեսի էր գալիս, Մովսեսի ժամանակից, որոշ ազգեր էր, ցեղեր էր ցույց տվել, որոնց Աստված դեռ 400 տարի առաջ էր նրանց մասին խոսել, Աբրահամին, ասում էր ազգեր կան, որոնք ինչ չեն հնազանդվում, մեղավոր են, այսինքն ոչ ապաշխարում են, ոչ էլ Աստծո ձեռը բռնում է, որ դրանց դատի, բայց Աստված ասում է թողնելու եմ, մինչև որ սրանց մեղքը կատարյալ լինի, այսինքն արդեն այն աստիճան մեղքը հավաքվի, որ արժե իրոք, ոնց ասած իմ համբերությունից դուրս գամ, արդեն թույլ տամ դատաստանի, թե չէ Աստուծերը չէ թողում նրանց դատեն, բայց հասավ ժամանակը եւ Մոսեսի հրաման եղավ, Մոսես հետո էլ իհարկե Հեսուն էր առաջնորդում զորքը, ասես կգնաս էս ազգենին իսպարկը կոտորես, որոնցից էին նաև գաբավոնցիները, որոնց հրաման էր եղել կոտորել, բայց իրենք խորամանկությամբ եկան Հեսուի մոտ, հին շորեր, պատրաստ շորեր հագան, բորբսնած հացեր վերցրեցին, կեղտոտ, մրոտ եկան, այնպիսի տեսք թվեցին, որ իբր թե շատ հեռու երկար ճանապարհ են գալիս, բայց մի քանի ժամվա ճանապարհ էր գուցե, մի կես օրվա կամ մի օրվա, բայց ցույց են տվել իբրև թե շատ, եւ Հեսուի խափին ասին, մենք հեռվից հեռու լսել ենք, որ քո Տեր Աստվածը ձեզ հրամանը արեք կոտորել, իբր թե տգետ ենք, նրանք գիտեն ինչ սահմանները արդեն Աստված ասել, բայց նրանք այնպիսի մի խապեցին, այնպես մի տարած ներկացնի, Հեսուի մտքով սենց անցավ, դե տարած Աստված չէր ասել գնացը գրավեք, դելա որ շատ են զորրամ, ստիպեցին Հեսուին, որ երդումով խոստում տուր, որ դու մեզ չես կոտորի, Հեսուն ծերերը առանց Աստուն հարցնելու մտածեցին իրենց խելքին զոր տվին, դե միայն ասենք գիտես ինչքան հեռվից են եկել, որ ընդեղ մենք միտք էլ չունենք գնալու, այլ լավ է, որ շատ էլ խնդրեմ երդում տանց գնացը հետ գնացեք ձեր երկիրը, երդվեցին, վերջացին, որ պարզվեց դրանք այն ժողովուրդ են, որոնց համար հրաման է եղել կոտորելու, դուք պատկերացնեք, մեկ էլ հրամանը փոխվեց, գաբավոնցիներին էլ իրանք չունեն կոտորելու, բոլորին կոտորեցին բացի նրանցից, բայց ինչ էր կատարվելու, ուշացում դարձեք, Աստծո բերանից ելած խոսքներ, որ կոտորիր, Հեսուի բերանից ելած խոսքներ չեմ կոտորելու, բայց երդումով, պատկերացնում եք երդման խոսքը ինչքան հզոր էր, որտեղ Աստծո անունն էր մեջը շոշափվել, որ Աստծո հրամանը ջնջեց, այսինքն դարձեց չկատարվող հրաման, փոխվեց, որովհետև Աստծո անունով երդումա եղել, էլ իրանք չունեն այդ ժորդին կոտորելու, անցավ դարեր, երկար տարիներ, շատ երկար, Հեսուից հետո ահագին դատավորներ եկան, վերջում Սամվել դատավորն էր, համ Մարգարեր, համ դատավոր, և Սավուղը թագավոր արդեն,
առաջին թագավորը ասում է ինք իր ժողովրդի համար նախանձավորություն ապրեց։ Այ մարդես գաբավոնցներն ինչ է խցկվել մեր մեջ, մեր ազգի հողը գրավել են։ Սպասիս նրանց կոտորենք։ Ու արձակվեց դրանց վրա, կոտորեց իբրև թե հող է իր ազգի համար զավթում, ասում է, եւ ինչ եղավ, տա մի քանի տարի սով եւ հիվանդություններ եկան այդ Իսրայելի վրա։ Աղոտ քարեցին, ի՞նչն է պատճառը, արդեն Դավիթի ժամանակով։ Ի՞նչն է պատճառը, որ Սավուղը խախտել է Հեսուի երդումը։ Դրա համար դուք պետք է պատիժ կրեք, Աստծո անունի վրայով եք անցել, ասես կոպիտ ասած։ Աստծո անունով երդում էր արել Հեսուն, որ ժողովրդին Իսրայելը ձեր չպետք է տա, բայց դուք գնացեք ոմանցը սպանել եք։ Դրա համար ասում է Աստծո պատիժը էլ ավելի կծանրանա Իսրայելի վրա։ Եվ Դավիթը կանչեց այդ գաբավոնցիների ծերերին, առաջնորդներին, ասաց, ինչ անենք, որ դուք մեզ ներեք։ Պատկերացնում եք, որ Դավիթի համար, որ Դավիթն էր ուզենալ մի քանի սրի արված էր դրանցը, բայց Աստծո անուն կա մեջը, Աստծո խոսքը վախ ընկավ Դավիթի վրա։ Գնացեք խոնարվել այդ ժողովրդի առաջ, ասում է, ինչ անեմ, որ մեզ ներեք։ Նրանք էլ ասում, դե ինչ անես, դու ինչ անես, դու մեզի վատություն չես արել, Սավուղն արե, Սավուղի ցեղից 7 հոգի տվեք, մենք կախենք։ Եվ ասես թող Իսրայելի վրից այդ մեղքը հանցանքը վերցվի։ Ընկան, ճարեցին, ինչքան տղամարդ կար, հազիվ 7 հոգի ճարեցին, մի ինվալիդ տղա մնաց մենակ, այդ էլ Հովնաթանի տղան էր, Դավիթի 5-րդ տղան, ասենք ինքը կարող էր այդ ինվալիդին էլ տալ, ինչ որ մեկի խնայեր, բայց ասում է իր 5-րդ սիրուն այդ հիվանդին խնայեց, ասում է մնացածին էլ չճարեց ուրիշը, 7 հոգի տվեց, այս կոպիտ ասած Սավուղի քոքը կտրվավ։ Կախեցին եւ հսկեցին, որ ոչ ոք այդ փայտից չիջեցնի, մինչեւ որ ասում է օրենքան մինչ անգամ որ թռչունները գան մի սուտեն։ Համենայն դեպս անիծյալ մահով բռնեցին, սպանեցին դրանց եւ ասում է այդպես Աստծո պատիժ դրանց վրայից գնաց։ Նորից անձրև եկավ, նորից բերք ու բարիք սկսեց։ Ուրեմն տեսնում եք, որ երդման խոսքը ոչ թե երդվելն էր մեղք, այլ երդմը զանցանելը։ Բայց սա էր, ինչու երդվեցիր Հեսու, որ հետո Իսրայելը ընկնի չարքի մեջ։ Դրա համար Հակոբոս ասում է, մի երդվեք, որ չարքի մեջ չընկնեք։ Չարն էլ գիտի սրա մեծությունը, երդման, Աստծո անունով երդման մեծությունը, դրա համար ինքը ուզում է, որ մարդկանց երդմչնել տա, ինչպես որ գործ կառակելություն կա, չէ, Սկևայի 7 որդիներն են, չէ, երդմչնողներ էին, մարդկանց գցում էին մեղքի մեջ, ասիկեն մեղքը էս իմաստով, ոչ թե երդումն էր մեղք, այլ երդմչնել էին տալիս, ընես բաներով, որ իրանք չեն կարա կատարեն, ինստինքյան մեղքի մեջ էին ընգնում, չկատարելու պատճառով, ոչ թե երդվելու պատճառով։ Նաև մարդիկ չէ, համարձակվեցին Պողոսի համար, մոտ 40 հոգի երդվեցին, մենք հաց չենք ուտի, ջուր չենք խմի, մինչև Պողոսին չսպանենք, Պողոսին է տան հռոմ, դե գնացեք, ոչ կերեք, ոչ խմեք, ուտեն խմեն անես կավրները, ավելի լավ էր չուտեն սովամահլնեին, ծառայից մեռնեն, քանզ թե գնային նորից հաց ուտեին։ Անմիտ քայլ, այսինքն իրանք իրանց թակարդի մեջ գցեցին, իրանք նենց համոզված են, որ հեսա մարդ կսորցնեն, իբրև թե ուզում են Պողոսին լսեն, ավելի մանրամասը լսեն, խապենք հազարապետին, որ Պողոսին բերի իբրև թե նորից քննելու, այդ ընթացքում մենք խմբով կհարցակվենք, Պողոսին կսպանենք, բայց չէին իմանում, գուցե խափանվի իրանց ծրագիրը։ Եվ այդ գիշեր հազարապետը Պողոսին ճամփեց դեպի հռոմ։ Ստանք եկել են խնդրեն խորամանկությամբ, որ մենք իբրև ուզում ենք Պողոսին լսենք, մի քանի պարզելու հարցեր կա։ Հազարապետը ասում Պողոսը գնաց, գնաց, գնացեք մեռեք 40 հոգի։ Դրա համար ասում, մի երդվեք, որ չարիքի մեջ չընկնեք։
Աստված մեզ էլ օրհնի, իհարկե որ Տեր ասում է՝ մի երթվիր, նորից եմ հիշեցնում, պատճառը սա է, որ հնարավոր է դու չկանաս քո երթումը, հատուցես. Կամ էլ մի էլ հիշենք նենց 14-րդ գլխում է, չէ՞, Մատթեոսի Հերոդեսը, չէ՞, Հերոդիայի աղջիկը, որ պարեց. Ասում եմ, այնպիսի ճկունությամբ երևի չարն էլ օգնես մի քիչ, դևերն էլ սենց շարժելին տանում այդ աղջկան, շատ ուժեղ պարեց. Ասում եմ, բոլոր այդ հրավիրյալներին դուր եկավ այդ աղջկա պարը. Հերոդեսի սիրտը շատ ուրախացավ, որ Հերոդեսն էլ կիսահարյա էր, նա ամեն ինչից տեղյակ էր, այդ ամեն սենց ասած ուսմունքներից. Ասում են, նա էլ ուրախացավ, որ վերջվերջը իր հյուրերը հրճվեցին այդ աղջկա պատճառով, ասում է, խոստացավ և երթվեց, որ անգամ, եթե ուզես թագավորության սկեսը քեզ կտամ, ասա, ինչ ես ուզում, ասա, ես աղջկն է գնաց մորից խրատված լինելով, եկավ, ասա, Հովանես մկրտչիկ գլուխն եմ ուզում, Հերոդեսը տխրեց, ավելի լավ էր իր թագավորության կեսը տար, քան Հովանեսին սպաներ, որտեղ գիտեր ինքը սուրբ մարդ է և մարգարե է, ասում է, բայց երթման և այս հանդիսականների, ասենքին հյուրերի պատճառով չկարցավ դրժի, որտեղ երթում էր տվել ստիպված Հովանեսի գլուխ, ավելի լավ Հովանեսի գլուխը կտրեմ, քան Աստծո անունը էլի վախ կարվրեն, երթման պատճառով դրեց, ասիկին ինչու երթվեցին Հերոդես, որ փորձանքի մեջ ընկար, եթե երթված չլիներ, կարող ասա, չէ, այդ մի բանը չուզես, ես ասել եմ, եթե կեսն է լինի, կտամ, բայց այդ մի բանը, բայց քանով որ երթվել էր, ինչ բերանից դու զգա անի, արդեն ընկավ թակարդը չարի, չարիքի մեջ ընկավ, այդ արունը նրա վրա մնաց, դրանց հետո իհարկե կործանվեց, նախ իրավունք չունենք տիրոջ անով երթվելու, որովհետև դա սուրբ անուն է, հնարավոր է, չկանաս կատարես խոսքդ, մեծ պատասխանության առաջ ես կանգնելու, այն երթվողների նման կարա սովամահ է լինես, ուրիշ բանով էլ մենք չենք կարող երթվել, որովհետև եթե ուրիշ բանով երթվենք, նշանակում է մենք Աստծուն ցածրացնում ենք, երեխովս եմ երթվում, նշանակում է ես ուզում եմ ասեմ, բայց իմ համար ամբողջ տիեզերքում, իմ կյանքում, ամենամեծը ես երեխեսա, Աստծուց էլ մեծա. Ուրեմն մենք տեսնում ենք, Եսայի մարգարեությամբ, Երեմիայի մարգարեությամբ մեջ շատ-շատ տեղեր, որ այդ ժամանակ Տերը թույլ էր տվել, բայց Տերը ասում է սուտ երթում մի արեք, բայց Տերը արդեն ասեց Հիսուսը, լսել եք, որ նախնիներին ասվեց սուտ մի երթվի, ասենք երթվի, բայց սուտ մի երթվի, բայց ձեզ ասում եմ բնավ մի երթվեք, ասենք ապահովեց մեզ, երկու անփոփոխ հույս ունենք, խարիսխ ունենք, հիմք ունենք, ասենք մեզ համար հիմքը, խարիսխը, ապավինությունը որն է, Աստծո խոստում և Աստծո երթում, Աստված խոստացել է, եթե դու հավատաս Հիսուս Քրիստոսին, քո մեղքերին թողություն կտա և քեզ կփրկի, իհարկե եթե հաստատ մնաք, Քրիստոս գիտի ասում է, եթե կա, հնարավոր մեկը հավատա, մեկը թողնի, Աստված չի բռնանում ոչ մեկի կամքին, հնարավոր մեկը ընդունի, նորից թողի, ինչպես որ ընդունեց, փրկվեց, ներվեց, հիմա թողեց, հեռացավ, բնական անցավ իր կյանքին, իր ընտրությունը իրեն բաժին կլինի, երկու անփոփոխ բաներով, որոնցով հնարավոր չի, Աստված ստի, Հիսուսի համար, չէ օրինակ, ոչ ոքի համար Աստված անձնապես չի երթվել, ասում է Աստված երթվեց, որ դու քահանա ես Հավիտյան, ըստ Մելքիսեդեկի կարգի, ասենք Հիսուսը Հավիտյանական քահանա է, իր թագավորության համար երթվեց, որ Հիսուսը, ասենք, թագավոր է Հավիտյանական, ասում է, ինչ անում են, Հիսուսը չէր խոսում, ինչ անում են, չէր խոսում, անգամ իր լրրությունից Պիլատոսը զարմացավ, քահանապետերը եկան, ինչ ասես, այնպես զրպարտություններ են անում, որ երբ որ մենք ուզում ենք լռենք, չէ՞ մի տեղ, էդ էլ Աստված մեզ համբերություն տա, ուշ տա,
մենք որոշում ենք որևէ տեղ որ տեսնենք արդեն զրպարտությունն ու շանտաժա գնում սկսում ենք լռել ասում ենք ձեն չանենք աստծուն թողենք բայց մեկ այնպես բաներ են ասում դու ստիպած ոնց ասես չես դիմանում սկսում ես խոսել բայց ի՞նչ դիմանում էր չէր խոսում չխոսես չխոսես այն աստիճան որ քանապետը ստիպված խոսցնելու համար Հիսուսին Աստծո աննով ասեց երթեմ ցնում եմ քեզ ասա Դու ես հրյաների թագավորը Ասենք ինքը գիտեր Հիսուսը Աստծո աննը չի անարգի երթման խոսքով թեկուզ Հիսուսի վրա դրեց Հիսուսը խոսեց ասեց շուտով դու կտենաք մարդու որդին երկինքի ամպերի վրայով եկած իր թագավորությունով Ասինքն սա մի խոսք է որ անհնար է որ ստվի ասինքն Հիսուսի գալստյան համար էլ մենք երդում ունենք գալու է Տերը եւ Տերը փրկվողների համար երդվեց նաեւ չփրկվողների համար երդվեց չէ ասում է Աստված բարկացավ ասես երդվում եմ ինձանով հավիտյան իմ հանգիստը չեք մտնի իսկ ոմանք որ աստծուն չեն ճանաչում եթե ճանաչեն ես թույլ չեմ տա սուտուսմունքի չեն ճանաչում աստծո ով լինելը աստծո երդման խոսքը չգիտեն աստծո սրբությունը չգիտեն մեկ է տեսնում ես ոմանց հաճո լինելու համար ասենք պատկերացեք իմ հարազատ մահացելը ինձ մխիթարելու համար ասում են մի նեղվի ոչինչ որ չափաշխարած գնաց Քավարանով կանցնի իրանց համար մտքերի մեջ քավարան են ցինե իբրև թե այն աշխարհում մի տեղ կա որը կոչվում է քավարան մի քիչ կտանջվի մի քիչ չարչրվի աստծո ասի լավ բավականա չարչրվես դուրս արի հիմա գնա դրախտ ծուր ճանապարներով բա աստծո երթումը որ դե մնաց որ աստծո երթվում եմ հավիտյան չեք մտնիմ հանգիստը Ով որ այս երկրավոր կյանքում իրեն տրված ընտրության այս ժամանակում չընտրի աստծուն նրանց համար կորստի երդում էլ կա, ոչ թե մենակ փրկվածների համար երդում կա, այլ կորսվողների համար էլ։ Ուրեմն այս երդման խոսքը մեկընդ միշտ մեր մտքից պետք է մաքրի սխալ ուսմունքը իբրև թե քավարան կա, կամ էլ մեկ էլ տեսնում ես մարդը մեռել է, Ոտանավորով փող աշխատող մարդիկ գալիս են։ Ոտանավոր են ասում, փող են աշխատում, հայրենեն էլ մի քեղճերը չեն կարող առօրյա լեզվով սովորեն։ Պապե պապ ոնց եկել է, թղթով սովորեն են, հայրեն ասում են փող են աշխատում։ Եվ իբրև թե բարի ծառաներ են։ Ով ուզում է մեռնի, մենակ դուք ինձ կանչեք։ Գամ բարեխոսեմ, իբրև ուղարկեմ դրախտ։ Մեկ կանգնի ասի. Տեր Աստված, Տեր Հիսուս Քրիստոս, ընդունի քո ծառա հանցագործին, որ ես երկրավոր կյանքում հանցանքով ապրեց, տենց էլ անապաշխար մեռավ, բայց ես խնդրում եմ նրան ընդունի քո դրախտի մեջ։ Միթե Աստված էլ նրա աղոթքը կլսի։ Հա՞ Աստուն մերժած մարդու գլխին կանելա, գերեզմանը աղոտ քան մի թե դրախտ կնա։ Ինչ դրախտ։ Ինչ ես խափում ես ժորտին, ժորտը արդեն չի ապաշխարում։ Ասում ես շատ լավ, ես էլ մեր գնամ իմ կյանքով ապրեմ, աչուձա խափեմ։ Մի ֆիլմ կար, չէ՞։ Մարդը ինչ որ ասենց ասած հանցագործ խմբի ղեկավար էր։ Տվյալ պահին իր պատվերով իրական պատմություն է որ համաց եւ ոչ թե մենակ այդ ֆիլմով եմ ասում ես չեմ ուզում առօրյա բաներ ասեմ որ անուններ չտամ մարդը իր հրամանով հրամայել է մարդ կոտորել սպանելու գողություն անելու մարդիկ իր հրամանով ոմանք մեկի տուն են մտել ոմանք մարդ են մորթում ինքն էլ եկեղեցում կանգնած իբրև թե աղոթք է անում եւ նրա համար բարեխոսում են Միթե սա է աստվածապաշտությունը եւ ի՞նչն է նրանց թույլ տվել որ այդպես վարվեն ասինքն այ մարդը մի ոտանավոր ասողի լավ փոխտամ իմ մարը լաղոտքանի գլխիս կայնի
Երբ որ մեռնեմ դրախտ կուղարկի, ասի, քո ծառա մաֆիոզին, հա? Ուղարկի երկնային արքայություն։ Պատկեր շոկ ես, անկեղծ հավատում է, մի հատ շատ շնորհակալ է, վերջում հույս ունենք, որ բանաստեղծություն սովորած, մարդ չեմ ուզում ասեմ, բանաստեղծ, որտեղ ինքը չի գրել, համենայն դեպս արտասանությունով մարդը գնաց դրախտ։ Սանք սխալ ուսմունքներ են, աստծուն ճանաչենք, աստծո խոսքը ճանաչենք, նման բան մեզ թույլ չենք տա։ Հիմա ի՞ մերս է, թե մերս է, թե ով որ այա, չի ապաշխարել, գնացել է, միևնույն է, ես թեև նրանց խաթեր, հոժարվեմ, ստության, քավարանի, դո չգիտեմ ինչի, միևնույն է, ինքը ընդեզ չի տեղափոխվի, ի՞նչ եմ փչացնում իմ կյանքը, ուրիշն էլ հետը։ Ինչքան ուզում ես սուտ խոսամ։ Բայց մի բան ունենք, ասում ենք, Պողոս ասում է, ժամանակից առաջ դատաստան մի արեք, երբ որ Տեր եկա, ամեն ինչ ջրի երես կլինի։ Որտեվ եղել են պահեր, որ մարդը, օրինակ, ասենք, վերջին շնչի խաչի վրայի ավազակի նման, ինչ որ մեկը հայտնվել է, պարզ ավետան է խոսել, կարճ կոնկրետ և ինքը ընդունել է տիրոջը և նոր մահացել է։ Մենք էլ չգիտենք, ոչ մեկս չգիտենք, տարիներ հետո նոր իմանում ես, բացահայտվում է, Աստված ձեզ պահի, աղոթքանենք և վերջացնենք, շնորհակալություն հայտնենք Աստծուն այս ճշմարտության համար, նաև խնդրենք, որ Տեր օրհնի մենք քեզ ավելի խորը ճանաչենք, քո գիտությունը ավելի խորը իմանանք։